Սոցիալական երկխոսություն հասարակական կազմակերպությունն ամփոփում է 6 ամիս տևած «Տիմուսույց» ծրագիրը։ Այն ուղղված էր համայնքային կյանքում և տեղական ինքնակառավարման ոլորտում պատանիների և երիտասարդների ներգրավմանը։ Ծրագրով ևս մեկ անգամ ամրագրվում է, որ տեղական ինքնակառավարման մարմիններ, երիտասարդներ, հասարակական կազմակերպություններ գործակցությունը ոչ միայն հնարավոր է, այլև արդյունավետ է և անհրաժեշտ։ Ծրագրի շրջանակներում 53 երիտասարդներ հնարավորություն ունեցան մասնակցելու դասընթացների թիմ գործառույթների թեմաներով, անցնել երկշաբաթյա պրակտիկա Գավառի համայնքապետարանում, մասնակցել ավականու նիստերի, իրենց հուզող խնդիրներն ու հարցերը բարձրաձայնել համայնքապետարանում եւ վերջում նաեւ իրագործել նախաձեռնություններ, որոնք ուղղված էին իրենց համայնքներում այս կամ այն խնդիրների լուծմանը։ Տիմուսույցի թիրախային խումբը 16-ից 30 տարեկան երիտասարդներն են, ովքեր տարբեր տեսանյութերի պատրաստմամբ իրազեկվել և հասակակիցներին էլ իրազեկել են տեղական ինքնակառավարման մարմինների գործառույթների, ոլորտին հանրային մասնակցության ձևերի, բյուջեի կազմման մեխանիզմներին։ Երիտասարդները հնարավորություն են ունեցել Գավառի համայնքապետարանում հետևելու տեղական ինքնակառավարման մարմինների աշխատանքին, մասնակցելու ավականու նիստերին։ Այս գործողությունների արդյունքը եղել է համայնքում և իրենց հասակակիցների կյանքում դրական փոփոխություններ բերող նախագծերի ու գաղափարների իրականացումը։ Դրանց մասին էլ ամփոփիչ միջոցառմանը պատմում են։ Որոշեցինք կազմակերպել արշավներ և արշավների մեջ ներգրավել 45 երիտասարդների, ովքեր կլինեն 15-ից 25 տարեկան թիրախային խումբ։ Մենք ցանկանում էինք երիտասարդների մեջ բարձրացնել հայրենաճանաչողական ոգին, ցանկանում էինք նրանց սովորեցնել բնության հետ վարվելու կանոնները, ինչպես նաև ցանկանում էինք երիտասարդներին սովորեցնել, թե արշավներ գնալուց իրենք ինչպես պետք է հագնվեն, ինչ իրեր պետք է իրենց հետ վերցնեն եւ այլն։ Ծրագիրն իրականացնողներն իրենց հաջողության գրավականներից մեկն էլ համարում են դպրոցների աջակցությունը աշակերտներին։ Այս դեպքում կարևորվել են ոչ ֆորմալ կրթությունն ու պատանիների ներգրավվածությունը համայնքային ծրագրերում։ Եթե մենք էլ իրենց կողքին չլինենք, չներգրավենք, աշակերտների մոտ չէր կարող այդ ցանկությունը առաջանա, որտեղ նրանք չգիտեին ինչ նախագծի են մասնակցելու, ինչ կարողություններ են ձեռք բերելու, ինչպիսի հմտություններ կունենան, որ հետագայում օգտագործեն այսպիսի նախաձեռնություն իրականացնելու համար։ Դրա համար կարևոր է, որ մենք լինենք երեխաների կողքին, առաջնորդենք այսպիսի նախագծերում մասնակցելու համար։ Տիմուսույց ծրագիրն ամփոփվում է գործակից կողմերին շնորհակալագրեր, իսկ շահառու երիտասարդներին մասնակցության հավաստագրեր ու նվերներ հանձնելու արարողությամբ։ Սոցիալական երկխոսություն հասարակական կազմակերպությունը Տիմուսույց ծրագիրն իրականացրել է Եվրոպական միության և Կոնրադ Ադենաուեր հիմնադրամի կողմից ֆինանսավորվող երիտասարդները գործելիս Հայաստանում երիտասարդների զորեղացման և առաջնորդության խթանման ծրագրի շրջանակում։ Այս ծրագիրը կյանքի են կոչում World Vision Հայաստանը, մեդիա նախաձեռնությունների կենտրոնը և Գյումրու երիտասարդական նախաձեռնությունների կենտրոնը համատեղ։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։